Ama ben sana bağlı oldum. Sizin ek patlayasın mı bağlı oldum? Բոլորը ենք կարծում, որ այդպես պատկերացնում Հայաստանի համարը։ Առաջ են թաց ապրող, անվտանգ և ապահով Հայաստան։ Եվ կարծ հարց, Քարուզարշավը ինչպես եք գնահատում, ինչպես էր եղանը, բայց այն ու ամենայնիվ… Ընդհանուր առմամբ նորմալ եմ գնահատում, բնականաբար եղել են որոշ դրվակներ, որոնք ցանկալի էր, որ չլինեին, իհարկե այսօր չեմ բարձրաձայնի այդ մասին, խնդիրներ, որոնք կարող էին ստվել ընդհանուր ամբողջ գործընթացը չեն եղել։ Այս պահի դրությամբ ընդրախախտումների մասին հաջանգեր հանրապետական ստացումը ստանում են դեռ։ Այս պահի դրությամբ տեղյակ չեմ շտաբում ինչպիսի ուրեմն տեղեկություններ կան։ Ես մամուլում ուղղակի ծանոթ եմ, որ որոշակի այլ կուսակցությունների կողմից բարձրաձայնումներ եղել են, բայց դրանց վերաբերյալ արձագանքը ինչպիսին է եւ ընդհանուր առմամբ համապատասխանում են իրականությանը թե ոչ, այս պայդրության տեղեկատվություն չունեմ, բայց մի բան ցանկալի է իհարկե եւ որդորում եմ մյուս քաղաքական ուժերին էլ, որպեսզի լայնամասշտաբ խախտումների պատրանք չստեղծեն, անընդհատ ասել, որտեղ եթե իրականում կա որևէ խնդիր, դրան անպայման արձագանք լինելու է, հաշվի առնելով Հայաստանի Հանրապետությունում գրեթե բոլոր ընտրատեղամասերում տեսախցիկների առկայությունը, դիտորդների աննախադեպ բարձր թիվը և առհասարակ այն ամբողջ սպողական մեխանիզմները, որ ներդրված է։ Տիկին Հովանիսյան, նախընտրական շրջանում այդքան մարդ տեղափոխվեց հիվանդանոց, այդքան միջադեպեր արձանագրվեցին, դրանք արդյոք ուշադրության արժանի դեպքեր չեն։ Եվ դրա հետ կապված բնականաբար արձագանքներ եղել են։ Եղել է իրավապահ մարմինների արձագանքը, միջադեպերի մասնակիցներն են իրենք մեկնաբանություններ տվել։ Մի դեպքում դա եղել է նախընտրական գուցե լարվածության արդյունք, երկրորդ դեպքում եղել է իրենց մեկնաբանություններն եմ ասում լավ, երկրորդ դեպքում դա եղել է անձնական որոշակի խնդիրներ եւ այլն, այսինքն այս պահի դրությամբ դրանցից յուրաքանչյուրին արձագանք եղել է։ Ամենակարևորը, որ որևէ հարց անարձագանք չի մնացել, որևէ պարզաբանում տրամադրվել է այն հարց, որ կարող է այդ պարզաբանումը որևէ մեկին դուր գալ կամ դուրս գալ։ Վարչապետն ասաց, քիչ առաջ վարչապետն ասաց, որ իհարկե շտաբը հայտարարություն տարածել է, իրենք տարածել են, խոսել են այդ մասին, այս պայդրությամբ ավելացել են շատ բան։ Քիչ առաջ վարչապետն ասաց, որ հանրապետական ընտրակաշարը չի բաժանել։ Ես ամենակարևորը ինչ վստահեցնում եմ եւ վստահեցրել եմ այս ժամանակահատվածի ընթացքում, դա այն է, որ մեր ներդրված են բոլոր մեխանիզմները, որպեսզի ընտրակաշարը ունենա զրո ազդեցություն։ Այդ դրանում վստահեցնում եմ, թե ինչպիսի առանձին դեպքեր կարող են լինել։ Ես չեմ կարող որևէ մեկի փոխարեն, գիտեք, հազարավոր մարդկանց փոխարեն երաշխավորություն այդպես տալ, բայց ես վստահ եմ մի բանում, դրա ազդեցությունը հասցված է զրոյի։ Այդ մասին փաստում եմ ոչ միայն ես, այլ այդ մասին փաստում են նաեւ մեր ընդդիմադիր